Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա Ռուբեն Ռուբինյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Լրություն դահլիճում, պարոն Ալեքսանյան, չի կարելի անդ մեջ տեղից խոսել։ Դուք ոչինչով մնացածից չեք տարբերվում, խնդրում եմ։ Ներողություն, պարոն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, նախ անդրադառնամ թեկնածուին, ավելի շուտ թեկնածուի հնչեցրած արդեն հայտնի մտքին։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ես հասկանում եմ իհարկե, որ ձեզ առանձնապես չի հետաքրքրում, որևէ մեկը ժողովրդին մասայաբար վիրավորում է, թե չէ, որովհետև մեծ հաշվով դուք դա դարձրել եք ձեր քաղաքական գործունեության ամբողջ հիմքը։ Նույնիսկ կարելի այնքան հեռու գնալ և ասել, որ օրինակ ընդդիմության օրակարգի հիմքում հայույանքն է որպես փիլիսոփայություն։ Բայց քննիրը գիտեք որն է, որ Տիկին Սարգսյանը նաև ձեզ է վիրավորել անձամբ։ Օրինակ, երբ որ Տիկին Սարգսյանը ասել է, որ ոչխար ժողովուրդ, դուք մերժեցիք Սերժին և բերեցիք Նիկոլին և այլն, ես այսպես եմ հասկանում, օրինակ, պարոն Օհանյանը, եթե չեմ սխալվում, 2018 թվականի ապրիլի 28-ին ողջունեց հեղափոխությունը, կոչ արեց հանրապետական կուսակցությանը, բան, ընտրել Նիկոլ Փաշինյանին վարչապետ, որովհետև նա վաստակել է ժողովրդին առաջնորդելու իրավունքը։ Արտրիկ Մինասյանը եւ իր դաշնակցական գործընկերները Սերժի հրաժարականից ներողություն, Սերժ Սարգսյանի հրաժարականից 17 վայրկյան անց, 17 վայրկյան առաջ չնայած տարբերությունը մեջ չի, հայտարարեցին, որ լքում են հերթական կոալիցիան։ Նույնիսկ մի թատեք, ինձ պարոն Մինասյան, մի թատեք, ինձ խնդրում եմ, 17-18-ին եւ ըստ էության մերժեցին պարոն Մինասյան, մի թատեք, էլի եւ ըստ էության մերժեցին Սերժին։ Տիկին Աննա Գրիգորյանը ընդհանրապես իմ քայլը Դաշենքի պատգամավորության թեկնածու էր, հեղափոխական։ Տիկին Թովմասյանը, Թակոյի Թովմասյանը կրկին հեղափոխական գործիչ։ Հանրապետական կուսակցությունը, մի հատ էլ աբսուրդային բան ասեմ, նույնիսկ Սերժն է մերժել Սերժին, երբ որ իր խմբակցության ներկայացուցիչներին հորդորել է քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին, եւ Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին 2018 թվականին դաշնակցություն խմբակցության, ՀՀԿ խմբակցության մի մասի քվեներով ընտրվել է վարչապետ։ Հետևաբար Ժորժ ջան, ես ձեր տրամաբանությունը չեմ հասկանում, որովհետև ես կարծում եմ, որ Տիկին Սարգսյանի խոսքերը վերաբերում են նաև ձեզ։ Բայց ես ոչ մի կերպ չեմ ողջունում այդ խոսքերը, ես ամենևին չեմ կարծում, որ դուք այն եք, ինչ Տիկին Սարգսյան ձեզ անվանել է։ Շարունակելով անդրադառնամ պարոն Մամիջանյանի մտքերին։ Պարոն Մամիջանյան, տեսնում եմ, որ դուք այս երկու օրը մի քիչ ագրեսիվ եք, բայց ես ըմբռնումով եմ մոտենում ձեր հոգեվիճակին, մեր գործընկերներին նույնպես կոչ եմ անում ըմբռնումով մոտենալ, ի վերջո այսօր պարոն Մամիջանյանի համար ծանր օր է, Արմեն Աշոտյանը, նրա քաղաքական երազանքների գագաթնակետը, քրեական վարույթին խոչընդոտելու համար իր խափանմամիջոցը փոխվել է։ Պարոն Մամիջանյան, դուք մենակ չեք, եթե աջակցության կարիք ունենաք, հոգեբանական, լրեք, եթե հոգեբանական ինչ-որ աջակցության կարիք ունենաք, կարող եք դիմել, միշտ պատրաստ եմ ձեզ օգնել, եւ ես կարող եմ միշտ լսել ձեզ, եւ ամեն ինչ լավ կլինի։ Բայց նաև պարոն Մամիջան, նոր իմացա, որ դուք փաստորեն քաղաքական խոսքի արվեստի դասընթացներ եք վարել։ Եվ ես անկեղծ ասած սկսեցի մի փոքր վախենալ ձեր նախկին ուսանողների համար, չնայած երևի դա ինչ-որ նոր ձև է եղել դասընթացավարության, դուք ցույց եք տվել և հիմա էլ ցույց եք տալիս, ինչպես պետք չի քաղաքական խոսք վարել, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Վերադառնալով արդեն ձեր ասասների որոշ բովանդակային հատվածների, ասում եք, թշնամական թեզեր եք կրկնում։ Պարոն Մամիջանյան, 2000, եթե չեմ սխալվում, 21 թվականին Սերժ Սարգսյանը հրապարակավ Հայաստանին մեղադրել է Գյանջայի խաղաղ բնակչությանը ռմբակոծելու մեջ։ Ես այլ շարունակելու կարիք չունեմ։ Ասում եք, ձեր ԱԱՑ-ն արեց նա, իսկ մեր ժամանակ ԱԱՑ-ն եւ այլն։ Շատ լավ, եթե ձեր ԱԱՑ-ն, ձեր ժամանակ ԱԱՑ-ն ավելի լավն էր, քան մեր ժամանակ։
Ինչի՞ էր ձեր ցուցակը գլխավորում մեր ժամանակվա, մեր նշանակած ԱԱՑ ղեկավարը, որին մենք հետո հանել էինք, որտեղ հասկացանք վատն էր։ Ինչի՞։ Էն ինչ ասեմ, չգիտեմ, չգիտեմ, հա, մի բան էլ։ Ուր էիք ամբողջ օրը ձեր խմբակցությամբ։ Չէ, այսինքն եկաք ստեղ, սկսեցիք պատասխանել Նիկոլ Փաշինյանին, այն Նիկոլ Փաշինյանը ստեղ էր, քննարկվում էր բյուջեի հետ կապված թեման։ Ելույթներ էին ունենում, վարչապետը լսում էր պատգամավորներին, պատգամավորները վարչապետին, նախարարները և պատգամավորները իրար հետևից ելույթներ էին ունենում։ Ինչ էիք անում, էլի, այսինքն եթե բոյկոտում էիք, բայց իրականում նստած հեռուստացույցով հետևում էիք, է դրա բոյկոտը ո՞րն է։ Եթե չէիք բոյկոտում, ինչի ստեղ չէիք, կարող է վախենում էիք ուղղակի իրանից, կարող է պատճառը դա է, տենց սպասեցիք գնաց, եկավ, տենց հետևից սկսեցիք խոսար։ Մի խոսքով չգիտեմ, ես մի քիչ անհանգստացած եմ ձեր համար, իրոք անհանգստացած եմ, լուրջ եմ ասում։ Պարոն Ամիջանյան, վաղը չէ մի օր իրար հետ մեկնելու ենք Ստրասբուրգ, կփորձեմ ես, ինչ անեմ, կփորձեմ սատարել ձեզ հոգեբանորեն, շնորհակալություն։ Շնորհակալություն, ելույթները ավարտվեցին, այժմ եզրափակիչ ելույթով հանդես կգա ինքը Թեկնածուն, մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի Թեկնածու Անահիտ Սարգսյանը, մինչև 10 րոպե։